Հաճելի և գեղեցիկ պատմություն չէ այս պատմությունը, գեղեցիկ ավարդում առասպելական չունի, և պետք է մենք իրադեսելանք, իրականադեսելանք. Մոսկվայի և Խարզի պայմանակիրներու ճանապարհը ոչ թե 20 թվականին, կամ 21 թվականին, սկսան սկիզբարին, այլ ամիջապես առաջի համաշխարհային պատերազմի օրերուն, վերջի օրերուն, մուտրոցի զինաթաթարով. Մուտրոցի զինաթաթարի պայմաններում մեկը այն էր, որ թրքական բանակները պետք է ետ քաշվին, Պարսկաստանին, Երևանի նահանգին, Խարզեն և 6 հայկական վիլայետները։ Իսկ թուրքական պատկամավորները Մուտրոցի այդ զինաթաթարին համոզեցին անգլիական նավադորմը, որը գլխավոր բանակցողն էր, որ եթե թրքական բանակները քաշվին արևելյան նահանգներին, ավելի կեշ չարտեր անիշխանություն պիտի ըլլա, և գոնե պետք է սպասել մինչև պայմանակիրը, միջազգային դաշնակիրները կընկնվին, որպեսի պարզ դառնա, թե ուր սահմանները պիտի ըլլան, և այն ժամանակ, եթե հարգավոր է, թրքական բանակները հետ կքաշվին։ Համոզեցին, և դժվար չէր, որտև այդ նավադորմի հետաքրքրությունները ոչ թե Հայաստանի գավառներն էին, այլ չրանցքները, նավերը և այլն, և փոխեցին 22-րդ հոդվածը, և այնպես դուրս եկավ, որ in case of disorder in any of the 6 Armenian vilayets, the Allies reserve for themselves the right to occupy any part of them. Ուրեմն եթե որևէ խշտերջություն կամ նեղություն կամ անիշխանություն լա այս 6 վիլայետներին ներս, դաշնակից պետությունները ինքներենց կվերահապահեն իրավունքը քրավելու որևէ մասը, որ իհարկե շատ եղավ անիշխանություն, և երբեք չգրագործեցին այս 22-րդ հոդվածը, և այն դեղն սկսավ Քարզի և Մոսկվայի և Քարզի պայմանակիրը։ Եվ մենք իբր հայեր վարժ ենք այսպեսի դխուր հետևանքներում, նույնը ինչպես Ավետի Սահարոնյանը ապրեց, երբ որ Փարիզ հասավ հանդիպելով և Նուբար Փաշային, դիմելով, որ դառնա Հայաստանի Փարիզի բեհաժողովի լիակատար անդամ, ինչպես ուրիշ պետություններ, Եմենը և այլն, և ինքը մերժվեցավ շատ բարի խոսքերով, շատ այսպեսի բարյացակամ վերաբերմունքով, մի մտածեք, ձեր շահերը մենք կպաշտպանենք, բայց քանի որ դուք կազմակերպված, ճանաչված երկիր չեք, մենք իբր վաշտենապես դաշնակից պետություն ճանաչված չեք, մենք չենք կարող ընդունել ձեզ իբր վեհաժողովի անդամ, բայց մի մտածեք, ձեր դադը մենք կպաշտպանենք, և
pastor եմ, միայն հայերը, միայն Ահարոնյանը եւ Նուբար Փաշան առիթ ունեցան ներկայանալ վեհաժողովի առջև, ոչ ադրբեջանական, ոչ վրացական պատվիրակությունները ընդունվեցան։ Այս հետո, ուրեմն Փարիզի վեհաժողովի հիմնական նպատակը Գերմանիայի դաշնակիրն էր, բաժել Գերմանիան, և առաջի ամիսները իր ուշադրությունը դարձրեց Գերմանիայի դաշնակիրի պայմանագրի վրա, թողնելով թուրքական պայմանագիրը հետին, ասենք, վառարանի վրա։ Եվ շատ ցավալի է ինձ համար, երբ արխիվներում մեջ կգարտան Ահարոնյանի աղաչանքները, որ պատերազմեն հետո 6 ամիս անցած է, պատերազմեն հետո 7 ամիս անցած է, 8 ամիս անցած է, 9 ամիս անցած է, և ոչինչ չէ կներ։ Միաժամանակ թուրքերը նորեն ոտքի կերտեն, նորեն գզինվին, նորեն իրենց բարգրակները գուղարգեն զանազան երկիրները, երի թուրք ղեկավարները անցած են Կովկաս, անցած են Ռուսաստան, թավատրության մեկ բան հրեք, բան թուրանական, շարժումը ողջ է, և ոչինչ, եղան 19 թվականին, թե եղ բարի փոխտպավ Հայաստանի Հանրապետությունը կարողացավ, գրծավ, տարածվել մինչև Խարը, Սարախամիշ, Կաղզղան և այլն, բայց երբեք չի գրծավ անցնել սահմանը թևի Արամելյան Հայաստան։ Այստեղ կա Ամերիկայի մանդատ վերցնելու հարցը, հովանավոր, իբր փոքր նոր դգար հայկական բնություն։ Բայց Ուդրո Ուիլսոնը, որքան որ մենք իրեն կքնահատենք և կբաշտենք, մեզի համար լավ չի վերաբերվեց, ինքը ուզեց մանդատի, այդ հովանավորի տերի հարցը թողնել, մինչև որ Վերսայլիի, այսինքն գերմանական պայմանագիրը ընդունվեր, մեջը ըլլալով ասկայի լեգայի կովենանտը, այսինքն սահմանադրությունը, և փոխանակ ուղարկեց հետազոտական խումբեր, նախքան այդ King Crane Commission-ը ուղարկեց, հետո Harbord Commission-ը, շատ կարևոր ուսումնասիրություններ կատարեցին այստեղ, և որ կգարտամ իրենց հազարավոր էջերը ուղղակի կապշեմ, թե որքան լուրջ հետազոտություն կատարած է Աբաքայի, Հայաստանի Աբաքայի համար, չրերու պաշխումը, հումն ու տերը ուր են և այլն, շատ լավ այդ աշխալանքը իմ պայ ժամանակ գործությություն, ամիսներ ևս, երբ որ 19 թվականը վերջավորության հասավ, այդ ամփոփը չվրանգան, որտեղ սենատը, ամերիկան սենատը միջոց վավերացնել գերմանական պայմանագիրը, որում մար չկար լեգայի, ասկերու լիգայի սահմանադրությունը, որու դա գմայր ընդունել մանդատը, և այդ սախողումը, որում
գլխավոր բաժարը գնան գսել Ուդրովյոսնե ինքներ, չեմ պատահերեր ինչու, բայց ինքներ. Այն գերեջը ամերիկացիները լուր դվին Փարիզ, որ մենք այլևս չենք մասնակցիր այն բանակցունները աբակա դաշնակիրներու վերակերյա, այսինքն Թուրքիո պայմանակիրը, մենք այլևս պայմանակիրի հետ մենք կապ չունենք և չենք բանակցիր, մենք կթիդենք և եթե գուզեք մենք միայն բարի այսպեսի խորուրդ կուտանք ձեզի։ Եվ այն ժամանակ արդեն մեծ պետությունները ըլալով Մեծ Բրիտանիան և Ֆրանսան և մեջ ըլալով փոքր Իտալիան որոշեցին, որ իրենք պետք է Հայաստանի բախտը որոշեն, առաջի հերթին գդրելով Միացյալ Հայաստանի հավանով կամ գարձեցյալ դարածները, հանելով Սեպաստյան, Խարպերտը, Տիգրանագերդը, թողնելով միայն Վան, Բիտլիս և Երուսաղեմը և այլ ոչ անպայման բոլորը. Մինչ այդ դեղի կունենար ռուսական Կավկասիական պատերազմ և Մեծ Բրիտանիայի զինվորական նախարարությունը լրիվ հակված էր սպիտակ բանակներու վրա, հույս չուներ և հավատ չուներ Կովկասյան պետություններու վրա և միայն երբ որ Դենիկինը բարդվեցավ, այն ժամանակ Մեծ պետությունները ճանաչեցին Հայաստանը և իր հարևան պետությունները, միայն այն ժամանակ 20 թվականներուն, և որոշեցին, որ պետք է զինեն այս պետությունները, հիմնական Հայաստանը պետք է զինեն, որ Հայաստանը ոչինչ ուներ, Ադրբայջանը արդեն Թուրքիան զինած էր, Վրաստանն էլ արդեն ուներ ահագին զենքեր ռուսական գայսրութենեն մնացած, Հայաստանը չուներ և պետք է ուղարկեին զենք, զինամթերք, այդ քանը ըրին, բայց զինվորական նախարարությունը ղեկավարված Ուինստոն Չըրչիլով դեմ էր, ինքը կհավատար և գուցե և ճիշտ էր, որ Կովկասը կպատկաներ Ռուսաստանին և ինչ որ ուղարկեն Հայաստան ավարտյուն է և ի վերջո պետք է ընկնի կամ Ռուսաստանի կամ Թուրքիո ձեռքը։ Եվ թիտավորյալ օրեն ուշացուց զենք և մթերքը Հայաստան ուղարկելու ավելի քան 6 ամիս զանազան բադրվագներով և ՖԱՀ-ն ավիսը, արդակին կորզոց նախարարությունը, ուղագի կխենտանար, որտև ինքը շատ համագիր էր և գուզեր, որ խրգվեին, բայց փոխանակ խրգելուն 6 ամիս ուշացուց, և որ բերին Բաթում քառուրտը պետք է հանցնեին Վրաստանին, տրանսֆերտի, այսինքն փոխանցելու քինը, այստեղ երբ որ հասավ, արդեն ամռան վերջներ, աշնան սկիզբը և խրգած էին միայն անկորզածելի կանադական ձանր հրացաններ, որը հայկական բանակը, զինվորը, որը վարժվեր էր լեգլի և ավելի թեթև զենքերուն երբեք չի կարողացավ սորվիլ և ժամանակ չուներ վարժվելու։ Մեծ պետությունը ճարբիկ օրեն
կողավորությամբ Lloyd George, Մեծ Բրիտանիո վարչապետը, ջարբի գորեն, որոշեց, թե ինչպես բարդականությունը, ձանր բարդականությունը, Հայաստանի ապակայի բարդականությունը, և Հայաստանի սահմանները որոշելու բարդականությունը իր վրա են վերցնել, և ուրիշի վրա տնել, և մեծ պետությունները թիմեցին նախագահ Վիլսոնին, որ չորս նահանգներու սահմաներու ներս, Տրաբիզոն, Էրզուրում, Պիտլիսի, Վան, որ այդ չորս սահմաներու մեջ ինքը կծե ապակա Հայաստանի, Միացյալ Հայաստանի սահմաները, որպեսի ապակային ոևը մեկը մատը չի ծծնե Լոյդ Ջորջին, որ ուշի, որ դուք էիք պատճառը, որ Հայաստանը ծախողվեց, այլ միամիտ պրեզիդենտ Վիլսոնը, ինքը բարյացակամ, հայերուն սիրող, այդ սահմանները կծե, և կծեցին այո նորեն մեծ ուշացումներով, հանցնախումբը կծեց այդ սահմանները, և հաղորդեցին այդ սահմանները մեծ պետություններուն, նայեցեք թեկտեմբեր ամիսը 1920 թվականին, և որ արդեն Հայաստանը գործանվեր էր, և որ արդեն գործանվեր էր, մյուս կողմը, պետք է մտածել, չեմ գիտեր եթե դարբեր պիտի լար, եթե տաշնակությունը այնքան հակաբոլշևիկյան չլար, և ավելի շուտ փորձներ գաբել սովետական Ռուսաստանի հետ, համոզելու համար, որ Հայաստանի գենսունակությունը իշահ Ռուսաստանի է, նույնիսկ սովետական Ռուսաստանի։ Այդ ուշացան բյուրո կառավարությունը միայն մայիս ամսուն Ադրբեջանի խորհրդայնացման և այստեղի մայիսյան ապստամբության ժամանակ որոշեց ուղարկել վատվիրագություն Մոսկվա ղեկավարված Լևոն Շանթի ղեկավարությամբ, և նորեն չեմ գիտեր ինչու Լևոն Շանթ, որը շեշտված հակաբոլշևիկ էր, բայց մեջ ունենալու, վատվիրագության մեջ ունենալու, և համագիրն էր։ Սկիզբ կգարձեր Լևոն Շանթը, որ այդ բանակցությունները շատ հաջող գնացին, հատկապես արդակին գործոց կոմիսար Չիչերյանը և հայ օգնական Լև Խարախանը բարյացական վերաբերմունք ցույց տվեցին, և սկիզբը կրեցին Երևան, որ ամեն ինչ լավ է, քանի որ իրենք գնացին երեք գլխավոր պայմաններով, որ առաջինը Ռուսաստանը ճանչնա Միացյալ Հայաստանի գաղափարախոսությունը, գաղափարը, որ Ռուսաստանի մեջ սփռված 100,000-ով, եթե ոչ 100,000-ով, 1,000-ով քաղաքականներ, գլխավորաբար Արամեդյան Հայաստանեն քաղաքականներ տարածված Հյուսիսային Կովկաս և այլուր, իրենց թիրություն տրվեր, որ կան Հայաստան խարզ և պատրաստ լան վերադառնալու իրենց բնակավայրերը, իրենց հայրենիքը Արամեդյան Հայաստան, և երրորդ, որ Ղարաբաղը, Զենգեզուրը և Նախիջևանը ճանցվին իբր Հայաստանի իրավունք։
Այդ պայմաններով դա վրայեր, որ բանակցությունները դեղ ունեցան, կգարձվեր, որ թրական աղջունք պիտի դար այդ բանակցությունը, բայց վերջի րոպեին սովետները լուրդվին, որ լավ է մենք այս բանակցությունները լրացնենք Երևանի մեջ. Եվ մենք կուարգենք մեր պատվիրակը, լեկրանը, որ ձեր կառավարության հետ բանակցի և վերջնական պայմանագիր կընկնվի։ Մենք հավանաբար չենք գիտեր, կրծե և գիտեինք, բայց անուժ էինք ոև է պանելու, որ նույն այն ժամանակ, որ Շանթը կգարձեր, որ ամեն ինչ լավ էր, մեծ ուժեղ թուրքական պատվիրակությունն ու քուքը Մուստաֆա Քեմալի հակակառավարության գոմե բանակցելու Ռուսաստանի հետ և գլխավորությամբ Բեկիր Սամիր կոմիսար, արդակին գործոց կոմիսարի, ոչ թե նախարարի կոմիսարի անունով և այստեղ բանակցելու Ռուսաստանի հետ երկու այսպեսի outcast, ինչ չընդունվող կամ ոչ ժակորձ պետություններ արմուտքի պետություններու աչքի մեջ, իրարու գարոդ ունեցող և Քեմալը ճարբիկ, սաստիկ, ճարբիկ, բլավնող մարդեր գարավացավ, գրծավ, համոզել, որ թուրքյան բանալին է ամբողջ իսլամական աշխարին, և եթե Ռուսաստանը և թուրքյան իպր երկու այսպեսի չընդունված երկիրներ միանան, իրենց ուժը միացնեն, իրենց ուժերը ավելի լավ աբահով աբակագրնան ունենալ, հատկապես, որ թուրքյան ամբողջ իսլամական աշխարը ոտքի կհանե բրիտանական և ֆրանսական աշխարհակալներու դեմ, որը ճիշտ չէր, որը բլոֆեր, բայց կարողացան համոզել։ Եվ այն նախնական համաձայնագիրը, որ կնքեցին օգոստոս թվականի 1920 թվականին, հիմնված էր այն գետերու վրա, որ երկու պետությունները կխոստանային չճանաչել, չճանչնալ, ոև է միջազգային ակտ, որը բարդատրված էր մեկը կամ մյուսի վրա։ Այդ շատ կարևոր էր, որտև օգոստոս 10-ին արդեն Սևրի պայմանագիրը կնկվեցավ, երկու շաբաթ անց արդեն նոր այստեղի համաձայնություն թուրքիո քեմալիստներու և ռուսիո միջև, որ պիտի ճանչնան ոև ակտ կամ համաձայնագիր, որը երկուքը միաստեղ չընդունեն։ Եվ բարյացական, տրացիական, թիվանագիրական հարաբերություններ ստեղծելու և փաստելու համար, որ լուրջ է Ռուսաստանը, նա պետք է ուղարկեր նախօրոք ոսկի զենք զինամթերք Մուստաֆա Քեմալին իբր աբացույց։ Մեկ մասը կբերվեր Խալիլ Փաշայի գոմը, որը երի թուրքերու ներկայացուցիչներ Ռուսաստան և Կովկաս, մյուսներ նոլ Սև ձողի վրայով կբերվեր։ Օգոստոս 24-ի այդ համաձայնագիրը նախնական, որու հիմքին վրա կնկվեցավ Մոսկվայի ապակա պայմանագիրը, բերվեց Տրաբիզոն Յուսուֆի, Քեմալ Յուսուֆի գոմը,
Ինքը հերակրեց Մուստաֆա Քեմալին Սեբնեպերի սկիզբը, որ այսինչ հաջողություններ ունեցել ենք եւ Ռուսաստանը կխոստանա չի միջամտել, եթե մենք ոյևէ գործողությունը կատարենք Հայաստանի դեմ. Գրնա ճիշտը լո, գրնա սուդը նո, գրնա ինքը իր հուշերու մեջ չափազանցնե, չեմ գիտեր, բայց դրամատրությունը գար կամ այդ հավատքը գար թուրքերու մոտ, արդեն այն ժամանակ, որ Ռուսաստանը պիտի չի միջամտե, եթե նույնիսկ զինվորական գործողություններ ունենա, ունենան թուրքական կողմը. Ադոր վրա Քեմալը հրաման կուտա Քարաբեկիր Փաշային իր արևելյան ճակատի հրամանադարին, որ պատրաստվի պատերազմի եւ առաջի հերթին Ուլթի եւ Սարախմիշի վրա. Չեմ գիտեր, եթե ոևէ մեկ անդրադարձած է, բայց ես միշտ կանշատարնամ, դիպվազով էր, թե ծրագիրով էր, որ այդ հարցագումը սկսավ սեպտեմբեր 27 թվական, նույն այն օրը, որ Արցախի պատերազմը սկսավ. Հավանաբար դիպված, բայց ինձ հավար խոր ցավ պատճառեց այդ զուգատիպությունը. Եվ մենք գիտենք հետո ինչ եղավ, թրկական բանակները չգեցան Սարախամիշ, խարզը խայտարագորեն մենք հանցնեցինք, հասան նորեն Ալեքսանդրոպոլ, հասան նորեն այդ խայտարագ Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, եւ ստիպված Հայաստանի մնացած հանրապետության ղեկավարությունը նորեն Հայաստանը փոքրացած, ապահովելու ինչ որ գնար ապահովել, հանցնեց Հայաստանի և Հայաստանի իշխանությունը սովետական կարգերում։ Այն պայմանով իհարկե, որ սովետները խոստացան, որ պիտի ապահովեն սովետական Հայաստանի սահմանները, ինչպես որ էին նախքան թրկական հարձակումներում, կնշանակել Քարս, Սուրմալու եւ այլն, որը շուտով նա ուրացավ եւ մերժեց, եւ մենք գիտենք, որ թրկական բանակը մնաց այս շրջաներու մեջ մինչև Մոսկվայի պայմանագիրը կնքվեցավ, եւ այդ կերպերջը դուք այդ պատմությունը ինձ մելավ գիտեք, որ Բեքսադյանը, արդակին գործերի կոմիսարը մերժվեցավ իրեն մասնակցությունը Մոսկվայի պայմանագիրին, որը հաստատեց այսօրվա սահմանները, որը տվեց Մասիսը Իգդիրը մյուս կոմը թողուց և ծկեց մեզ այսօր այս պայմաններուն։ Գեղեցիկ պատմություն չէ, բայց այս ընթացքը, որ այդ չեղավ մեկ օրվա մեջ, այլ ամբողջ մեկ ընթացքն էր, որ փարթացավ և ավելի խորացավ, և մեր հույսերը, որ այնքան վառ էին, և որ պատերազմը վերջացավ, ինչպես վար էին, երբ որ Շուշին գրավեց հայկական բանակը, այդ խանդավառությունը տեսանք, թե ինչպես ցավով սրդի ծախողվեց, եւ այն մեծ պետությունը կամ պետությունները, որոնք պետք է իրենց շահի համար միջամտեին եւ օգնեին, չարեցին։